Մեծ արգո նախագա, չէի կարող առիթը բաց թողել եւ ձեզ չհարցնել հետեւյալ հարցը։ Գիտեմ, որ բոլորս գիտենք, որ նաեւ եղել եք Մոնթե Մելքոնյանի ժամանակակիցը եւ մի շարք մարտական գործողություններ եք իրականացրել։ Ինչ հետաքրքիր դիպված կամ պատմություն կհիշեք մարտական գործողություններից կամ այդ ժամանակաշրջանում տեղի ունեցած։ Ավույց շատ շատ բաներ կարելի պատմել։ Բոլոր մեր այն ժամանակվա մարտական օպերացիան, օրինակ Քելբաջարը գրավելուց ավոյն էր հանձնարարվել, ավոն, որտեղ Քելբաջարը գրավելուց տարբեր շրջաններից գումարդակներ էին հատուկ ձևավորել այդ Քելբաջարի օպերացիայի վրա եւ ընդհանուր հրամանատարությունը ավոյի վրա էր դրված։ Այսինքն, բացի նրան, որ մարտուն ու պաշտպանական շրջանի հրամանատարն էր, նաեւ այլ հարձակողական հատկապես գործողությունների համար ներգրավում էինք բոլոր մեր այն ժամանակ բոլոր աչքի ընկած հրամանատարներին եւ ավոն փայլուն ներողատի մեր լավագույններից է, քանի որ ավոն անգլերեն իր դրսից եկած հրամանատար է, բոլոր լրագրողներ բանով գալիս էին դրսի, անպայման ուզում էին ավոյի հետ հանդիպեն, եւ այդ առումով հետարքիր նաեւ ֆունկցիա կար ավոյի վրա։ Գիտեք, Ամերիկայից ինչ որ եկել է, կռվում է հրամանատար, ինքը նաեւ ըստ էության մեր քարոզիչներից, մեր արդար պայքարի քարոզիչներից, քարոզիչը կարևոր քարոզիչ է դարձել, այսպես ասենք, որտեղ բոլորը դրսից շատ էին գալիս, այն ժամանակ ուշադրությունը մեծ էր պատերազմի նկատմամբ, եւ բոլոր արևմտյան լրատվական ինչ որ խմբերը, որ գալիս էին, անպայման ուզում էին ավոյին տեսնեն։ Այս ավոն եւս այդպիսի մի կարևոր ֆունկցիա էր կատարում այդ ընթացքում։